Մինչ օրս չի մոռացվում Մաթևոսյանի հզոր խոսքը, կրելով իր մեջ մարդու բնավորությունն ու ազգային մտածողությունը։ Հայ-ռուսական համալսարանում անվանի գրողի ծննդյան 90-ամյակին նվիրված միջազգային գիտաժողով է կազմակերպվել։ Բանախոսներն իրենց զեկույցներում այսօրվա կյանքին համընթաց բարձրացնում էին արդիական հարցեր, գրողի գրական ժառանգությունը դիտարկելով ժամանակակից կյանքի համատեքստում։ Կարևոր էին համարում ազգային ինքնության պատմական հիշողության և ազգային ինքնության պահպանման խնդիրը, իրականության և մշակութային ինքնաճանաչման խնդիրը, որի մասին խոսում էր Մաթևոսյանը դեռ տարիներ առաջ։ Գիտաժողովը բոլոր ներկաներին հնարավորություն տվեց մեկ անգամ ևս անդրադառնալ գրողի ստեղծագործություններին և դրանցում թաքնված ենթատեքստերին ու մարդուն, գրողի գեղարվեստական և հոգեբանական արժևորումներին։ Գիտաժողովի վերջում ամփոփվեց «Հրանտ Մաթևոսյանը բուհական ծրագրերում» թեմայով պանելային քննարկումը, որը վարում էր Հայ-ռուսական համալսարանի հայոց լեզվի և գրականության ամբիոնի դասախոս, դոցենտ Ժենյա Ռոստոմյանը։ Գիտաժողովը կազմակերպված էր Հայ-ռուսական համալսարանի բանասիրության և միջմշակութային հաղորդակցության ինստիտուտի հայոց լեզվի և գրականության ամբիոնի կողմից։